Արցախի նախագահի թեկնածու Վիտալի Բալասանյանը քարոզարշավով այս անգամ Ասկերանի շրջանում է։ Ընտրացուցակում երկրորդ համարի թեկնածուն նախագահ դառնալուց հետո առաջինը խոստանում է բնակեցնել ամբողջ Արցախը ու չթողնել, որ Արցախցու հողից սանտիմետր պակասի։ Ճիշտ որոշում կայացել։ Ոստեմ մարդկավեր կասկածում են ձերս կարող ակենամ նախագահ դառնամ փող վաստակելու համար կամ ինչ-որ աթոռի նստելի։ Բալասանյանը համաձայն է գյուղացիների հետ. Եթե Արցախը անվտանգ չլինի, խոսք լինել չի կարող տնտեսության, առողջապահության ու առհասարակ բարեկեցիկ կյանքի մասին։ Վերջին 5, 10, 15, 20 տարում ուրեմն զարգացրած տնտեսությունը, ուրեմն կրթությունը, ուրեմն գյուղատնտեսությունը, ուրեմն առողջապահությունը, ուրեմն Ղարաբաղի հարցի շուրջ տեսլականը։ Նախագահի մյուս թեկնածու Արայիկ Հարությունյանի նախընտրական շեշտը հենց այս ոլորտների վրա է։ Կրթությունը անվճար բարձրագույն գործելու է 20 թվականի սեպտեմբերի 1-ից և ոչ միայն ընդունվողների, այլ բոլոր սովորողների։ Զուգահեռ մենք խստացնելու ենք բուհական համակարգում կրթության որակը։ Արցախի պահպանողական կուսակցության ղեկավար Դավիթ Բաբայանը խոստանում է պահպանողական լինել նաև որպես հանրապետության նախագահ։ Արտաքին քաղաքականության ասպարեզում կարևորագույն թիրախը կլինի այն, որպեսզի մենք պահպանենք հավասարակշռված շրվածությունը, մեր աշխարհակաղակականությունը վարենք ըստ մեր ազգային շահերի և երբևիցե ծայրահեղականություն չդրսևորենք։ Իսկ արցախցին անվճար լույս ու գազ ստանալուց բացի նախ ուզում է Արցախի հարցով հստակ ձևակերպումներ լսել, հասկանալ, թե ինչ նկատի ունի Հայաստանի վարչապետը, երբ ասում է, թե Ղարաբաղյան հարցի լուծումը պետք է լինի նաև Ադրբեջանի ժողովրդի համաձայնությամբ։ Այս հարցը պիտի որոշենք Ադրբեջանի և Ղարաբաղյանի Հայաստանի ժողովրդի համաձայնությամբ։ Դա ինչ է նշանակում, չի կարելի կոնկրետ մի թարգմանած։ Ամեն դեպքում վստահ են, մարտի 31-ին ընտրությունը պետք է լինի հանուն Արցախի։ Աննա Հովանիսյան, Հայլուր։